Քաղաքագետ Սերգեյ Մինասյանը համոզված է, որ Թուրքիան բախտեւս ճանաչելու է հայոց ցեղասպանությունը, սակայն ոչ Էրդողանի կառավարման օրոք։ Պարոն Մինասյանը նաև շեշտում է, որ միայն ճանաչումից հետո հնարավոր կլինի խոսել հայերի պահանջատիրության մասին, թե Սփյուռքում, թե Հայաստանում, այս հարցի վերաբերյալ կոնկրետ և միասնական համաձայնության գալուց հետո։ Պարզապես հնարավոր չէ երևի թե ռեսուրսների առումով կամ նաև էմոցիոնալ բարոյական առումով հայերի համար անցնել կոնկրետ այս հարցին, առավել ևս, որ մենք դեռ պրակտիկ այդ կետին դեռ չենք հասել։ Հետևաբար ես կարծում եմ հարյուրամյակից հետո նաև արդյունքներից մեկը պիտի լինի այն, որ և Սփյուռքում, և Հայաստանում, և հասարակական, և քաղաքական, և փորձագիտական մակարդակով պիտի սկսեն քննարկումները հասկանալ, որ կան նույնիսկ իրարամերժ, ասենք, մոտեցումներ և ինչ-որ սպասումներ, սկսած նրանից, որ բացի նրանից, որ Թուրքիան կասի ցեղասպանություն, ասենք, խոսքը և միգուցե ինչ-որ մի ձևով այդ ներողության ինչ-որ սիմվոլիկ ակտ անի, վերջացած նրանից, որ մենք պիտի միջև Կիլիկիա վերադարձնեն մեր հողերը, և նաև, բայց նաև պարզ չի, թե մենք ինչ ենք անելու այն մարդկանց հետ, որոնք որ այդ հողերում ապրում։